Հեղափոխության վերաբերյալ, ով է արել հեղափոխությունը և ինչպես է դա տեղի ունեցել։ Ես երբ որ ասում եմ, դրա մեջ ոչ թե չափազանցություն կա կամ ես ինչ-որ ուզում եմ համեստություն անեմ, դա իրականությունը, որովհետև ինչ է տեղի ունեցել և առաջին օրից մենք ինչ ենք ասել։ Մենք ասել ենք, որ մենք ես 5 հոգով, 10 հոգով, 20 հոգով հեղափոխություն անող չենք և ուզենանք էլ չենք կարող անել։ Մեր խնդիրն է ստեղծել հնարավորություն, որպեսզի քաղաքացիները, եթե որոշեն, որ իրենք ուզում են այդ փոփոխությունը տեղի ունենա, մենք կերաշխավորենք, որ այդ փոփոխությունը տեղի կունենա։ Եվ դա տեղի ունեցավ մեր բոլորիս աչքի առաջ։ Հիմա ամենակարևոր թեման առաջիկայի համար մեր տնտեսական զարգացումն է։ Այսպես պայմանականորեն մենք կոչում ենք դա տնտեսական հեղափոխություն։ Եվ անընդհատ մեզ ասում են, բա տնտեսական զարգացման կոնցեպցիան, մեր էլի նույն կոնցեպցիան է։ Մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք, ուզում ենք ստեղծենք հնարավորություն։ Նույն կերպ, ինչպես քաղաքական հնարավորությունը, այնպես էլ տնտեսական հնարավորությունը։ Եվ հիմա իսկապես ձեր նման մարդ ներկաներից շատերից կախված է իրենք այդ հնարավորությունից կօգտվեն, թե չեն օգտվի։ Որովհետև ժամանակակից աշխարհում մանավանդ մեր կարգի երկրներում, որտեղ մեծ բնական պաշարներ, որոնք պետական մոնոպոլիա են համարվում, չկան, մեր խնդիրն է ստեղծել հավասար դաշտ, որպեսզի այն մարդիկ, ովքեր այդ տաղանդը ունեն գործարարությամբ զբաղվելու, գան և հավասար պայմաններում ստեղծեն։ Մինչև հիմա ինչու չկար այդ հնարավորությունը, որովհետև կային մոնոպոլիաներ, մենաշնորներ, որովհետև կար, այսպես ասած, Դաբրոյի կարմիր կբանի, լուսացույցի կարմիր ազդանշանի ինստիտուտ, որ մինչև մարդիկ կարող կանգնեին տարիներով այդ կարմիր ազդանշանի տակ։ Ես ուզում եմ ասել, որ հիմա ժամանակակից Հայաստանի, նոր Հայաստանի առանձնահատկությունը դա է։ Կարմիր լույսեր չկան, կարմիր լույսերը կապված են օրինականության հետ միայն, որովհետև այն ինչ արգելված չի օրենքով, դա թույլատրված է։ Եվ նույնիսկ ավելին, ես մենք օրենսդրական փոփոխություններ կանենք առաջիկայում, որպես այդ հնարավորությունները ավելի հասանելի դարձնենք։ Եվ մենք ինչն է մեր հիմնական նպատակը։ Ինչն է մեր հիմնական նպատակը, մեր հիմնական նպատակը մարդկանց քաջալերը, ոչ որ հեղափոխության ժամանակ մենք նրանց քաղաքականապես քաջալերեցինք, ասենք, ժողովուրդ ջան, դուք հզոր եք, դուք կարող եք, վերկացեք և ձեր իշխանությանը տեր կանգնենք։ Այսպես էլ հիմա մենք բիզնեսին ենք ասում, բոլորին ասում ենք, ժողովուրդ ջան, դուք, մենք աշխատասեր ժողովուրդ ենք։ Մենք երեք Ուզբեկստանի մեր համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ, գիտեք, թարմաճկը այդ բանը շատ արագ նկատում է։ Երբ որ մեր հայրենակիցներից մեկը ասեց, որ Հայաստանում ինձ ամեն ինչ դուր է գալիս, բայց ոնց որ մարդիկ մի տեսակ բան են, տենց էներգիայի պակաս ունեին, ոնց որ չեն ուզում ինչ-որ բան անեն, ինչ-որ այսպես մի քիչ հոգնած վիճակ, մենք ուզում ենք մարդկանց այդ հոգեվիճակից հանել։ Որովհետև այսօր ամենակարևոր բանն է, երբ որ 100 հազարավոր մարդիկ վերկացան և քաղաքական գործողություն արեցին, հիմի մեր խնդիրն է, որ 100 հազարավոր մարդիկ տնտեսական առումով ինչ-որ մի բան անեն, ամեն մեկը իր չափով, մարդիկ հասկանան, որ մենակ աշխատանքով է հնարավոր լուծել են պրոբլեմները, որոնք մենք այսօր ունենք։ Եթե մենք շարունակեցինք մնալ են տրամաբանության մեջ, դե տանը նստենք, սպասենք տենանք կառավարությունը, ինչ կանի, չի լուծվի այդ խնդիրը։ Այսօր Հայաստանում տեսեք, աղքատությունը շատ լուրջ պրոբլեմ է, եւ իհարկե աղքատության հաղթահարումը առաջին հերթին կառավարության պատասխանատվությունն է։ Բայց ես ուզում եմ մի բան ասել, արդյոք կառավարությունը կարող է հաղթահարել այն ընտանիքի աղքատությունը, եթե այդ ընտանիքի անդամները իրենք որևէ բան չեն անում այդ վիճակը հաղթահարելու համար։ Ես տեսեք, դուք տեխնոլոգիաներից եք խոսում, այստեղ կան լուրջ մարդիկ, ովքեր պատրաստվում են լուրջ ներդրումներ անել, իրենք իրենց անելիքը գիտեն, բայց ես երբեմն մեր շփումների ժամանակ բերում եմ պրիմիտիվ օրինակներ, ցույց տալու համար, որ երբեմն այդ վիճակը հուսահատությունը հաղթահարելու համար շատ գիգանտ բաներ պետք չեն։ Ես օրինակ ես վերջերս գնացի Արարատում գինու կոմբինատ կա և իմացա, որ օրինակ իրանք անսահմանափակ քանակությամբ ընդունում են թութ, ընդունում են մոշ, ընդունում են
վայրի ազնվավորին, Մալինա, եւ այլն, եւ այլն, Սինդրիկ, Շուշան, եւ այլն։ Եվ իմացա, որ կամ մարդիկ Իջևանից տարբեր տեղերից, ովքեր 1-2 հոգի ընտանիքով կազմակերպված գնում են, հավաքում են, ձեռք են բերում, բերում են, հանձնում են, եւ չեմ ասում միլիոնատեր են դառնում, բայց իրենց ընտանիքի կարիքները հոգում են։ Այսինքն, եթե այս հնարավորությունը, ինչ եմ ասում, անսահմանափակ, իսկ այդ նույն բաներից մեր անտառներում կան անսահմանափակ քանակությամբ։ Եվ մենք պետք է մարդկանց ցույց տանք, քաջալեր ենք, ասենք, եղբայր, վերկացեք եւ աշխատեք, վերկացեք եւ աշխատեք, որտեւ աշխատանքը ամենակարևոր բանն է։ Տեսեք, այսօր որտեղ մենք գնում ենք Հայաստանի Հանրապետությունում, մարդիկ արդեն հին իներցիայով ասում են, դե աշխատանք լինի, աշխատենք, աշխատանք լինի, աշխատենք։ Հետո մի քիչ հարցուփորձ ենք անում, տեսնում ենք այդ նույն գյուղում, այն նույն տեղում, որտեղ իրանք մեզ աշխատանք են պահանջում, 50 մետր են կողմ աշխատանք կա թափուր, եւ սեփականատերը ասում է, 4 տարի է ես չեմ կարում երկու մարդ ընդունեմ աշխատանքի, որովհետեւ մարդիկ չեն գալիս աշխատելու։ Ինչի չեն գալիս աշխատելու, որովհետեւ աղքատության նպաստ են ստանում։ Աղքատության նպաստ ստանում են, որովհետեւ մտածում են, երբ որ աշխատեն, այդ աղքատության նպաստից կզրկվեն, այդ աղքատության նպաստը ինչքան է, 25,000 դրամ է, եսիմ ինչքան է։ Մարդիկ այսօր Հայաստանում ենք բանը հասել այնտեղ, իրաց կովերի մորթում են, որ աղքատության նպաստ ստանան։ Հերոստացույց չեն առնում, որ աղքատության նպաստ ստանան։ Եվ մենք այսօր մեր երկրում հասել ենք մի իրավիճակի, ես ազգային ժողովում եմ ասացի, 350,000 մարդ Հայաստանում աշխատում է, եւ այս 350,000 մարդու աշխատանքի արդյունքը բաժանվում է 800,000 մարդու մեջ։ Պատկերացնում եք մենք մեր երկիրը ինչ վիճակում է։ 350,000 մարդ աշխատում է եւ 800,000 մարդ պահանջում է այդ 350,000 մարդուց։ Ասում է, մեր նպաստը լավացրու, մեր առողջապահությունը ձրի դարձրու, մեր ճանապարհները կառուցի, մեր թոշակները բարձացրու, մեր աշխատավարձերը բարձացրու։ Եվ ոչ մեկ չի ասում, բայց այս 350,000 մարդը ճռում է, 800,000 մարդ ուզում է ավելի շատ ճռա։ Այս 800,000 մեր խնդիրը ինչի՞, որ այս 350,000 մարդկանց բռնենք, քամենք այնքան, միջև ասեն, չենք ուզում։ Դուք էլ ձեր ասում բանը, ես էլ ձեր պեչատն էլ ձեր, դուք գնացեք, մենք կգանք Ղազախստանում կաշխատենք, որտեղ մեր վրա բեռը այդքան շատ չի։ Մենք պետք անենք, այնենց անենք, որ 800,000 չաշխատող կամ արդյունք չստեղծող մարդկանց թվից տեղափոխվեն այս աշխատող մարդկանց թիվը։ Սա ամենակարևոր բանն է։ Եվ ես ուզում եմ, ինչի ասցի ձեր խոսքի վրա։ Այո, մենք ամենաշատը բան ենք, շահգրգռված ենք, որ մարդիկ գան մեծ ներդրում անեն, փոքր ներդրում անեն։ Մենք այսօր ինչ ես 10 տարի, երբ որ ասում եք 10 տարի, 20 տարի, ես արխիվները կարող ենք բացենք, ես հարյուրավոր հոդվածներ եմ գրել այն մասին, որոնք եղել են հետևյալը, որ ասել եմ, Ժողովուրդ ջան, երբ որ դուք մեզնից ուզում եք քաղաքական փոփոխություններ, միչև ձեր տան հերոստացույցի առաջ այդ բազմոցից, բասկաթորից վերջ կենաք, ոչ մի քաղաքական փոփոխություն էլ չի լինելու։ Հիմա նույնը տնտեսական առումով, միչև այս 800,000 մարդու, այն իհարկե մի մասը թոշակառուներ են, բայց թոշակառուներն էլ գիտեք ինչ, հիմա մենք ինչ ենք անում, մենք հարկային փոփոխություններ ենք անում։ Եվ այդ հարկային փոփոխությունների ամբողջ իմաստը աշխատանքը քաջալերելն է։ Այսօր մեզ ասում են 2019 թվականի բյուջեի նախագիծը վերցնում են, ասում են, վայ, աշխատավարձերը, թոշակները չեք բարձրացնում, եւ այլն, եւ այլը։ Ոչ, մենք բարձրացնում ենք աշխատավարձերն ու թոշակները։ Նախ ես ասացի, 85,000 մարդու թոշակ եւ նպաստ բարձրացնում ենք, սրանք այն մարդիկ են, ովքեր նպաստառու կամ թոշակառու են եւ գտնվում են ծայրահեղ աղքատության գծից ներքև։ Այսինքն, այդ տված փողը հերիք չի, որ այդ մարդիկ իրոք, իրանք առաջին, երկրորդ, երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող թոշակառու մարդիկ են, իրանց ստացած փողը պետությունից բավարար չի, որ իրանք միամից գոնե սնունդ առնեն եւ ուտեն։ Մենք ասում ենք, այդ մարդկանց թոշակը միանգամից 10,000 դրամով բարձրացնում ենք, որպեսզի համոզվենք, որ այդ ոլորտի մարդիկ, ասենք, սովահար մարդ Հայաստանի Հանրապետությունում չկա։ Հաջորդը մենք ինչ ենք անում։ Մենք եկամտահարկը իջեցնում ենք ընդհուպ, որոշ դեպքերում 13%-ով։
Բայց եկամտահարկը, որի չեսնում, այդքան եկամտահարկը ինչա, մարդու աշխատավարձից է, չէ, պահվում։ Այդքանով մարդու աշխատավարձը ավելանում է։ Մենք մարզային, գյուղական, ամբողջ փոքր բիզնեսին, միկրոբիզնեսին ամբողջությամբ ազատում ենք հարկերից։ Այսինքն մենք ոչ թե մարդուն ասում ենք, «Էս 10,000 դրամը քեզ տանք, դու տարծախսի», մենք ասում ենք, «Քեզ հնարավորություն ենք տալիս, որ դու այդ 10,000 դրամը բան անես, աշխատես»։ Մենք ամբողջ տաքսիներին, մասնավոր տաքսիներին, որոնք սոցիալական բավականին լուրջ խնդիր են լուծում, մենք իրենց ըստ էության հարկերից ազատում ենք։ Ասում ենք, «Կարող եք ծառայություն մատուցեք և գումար աշխատեք»։ Այսպիսով մենք 100 հազարավոր մարդկանց եկամուտները ավելացնում ենք, 100 հազարավոր մարդկանց։ Բայց մենք եկամուտները ավելացնում ենք ոչ թե ուղղակի ասելով «Էս ձեզ նպաստ», մենք ասում ենք «Էս ձեզ հնարավորություն, որպեսզի դուք աշխատեք և կարողանաք ձեր աշխատեք, կարողանաք քայլել, կարողանաք ոտքի կանգնել»։ Եվ ես կարծում եմ, սա շատ կարևոր տրամաբանություն է, որովհետև օրինակ իմ կարծիքը եթե հարցնեք, այդ Փարոսի համակարգը աղետներ է հարուցել Հայաստանի Հանրապետությունում, որովհետև մենք նույնիսկ չգիտենք այդ 350,000 նպաստառուից քանիսն է իրոք նպաստառու, որովհետև մենք այսօր քրեական գործեր ունենք հարուցած, ունենք բացահայտումներ առած, որտեղ պարզվում է հարյուրավոր մարդիկ այդ Փարոսի բանը, Փարոսի ղեկավարները կամ քաղաքապետ և այլ ինչ են արել, բացել են ընտրական ցուցակները, ուղղակի մարդկանց անունները վերցրել են, անազգանունն է պետք եղել իրանց և անձնագրի համար, վերցրել են, և այսինքն մարդ իր տանը նստած, մեկ կարող է նույնիսկ միլիոնատեր է, բայց ինքը սոցիալական նպաստ ստացել և պարզ է ինքը չի ստացել։ Հազարավոր էսպիսի օրինակներ, մենակ մի փոքր քաղաքում մենք այսօր քրեական գործ ունենք, որտեղ 500 միլիոն դրամի վնաս է հասել, մի միլիոն դոլարից ավելի։ Եվ ես ուզում եմ ասել, մեր ամբողջ քաղաքականությունը լինելու է դա։ Մենք ոչ թե մարդկանց ասելու ենք, «Լավ, դու ժողովուրդ ջան, գնացեք տենց աղքատ մի կերպ յոլա գնացեք, որ ընտրություններին էլ գանք, ձեզ 5,000 դրամ ընտրակաշարք տանք, դուք էլ ասեք, «Վա, էս ինչ լավ է, էս ինչ հզոր մարդիկ են, որ 5,000 դրամ ունեն»»։ Մենք ասում ենք, «Վերկացեք, դուք կարող եք, մեր ժողովուրդը աշխատասեր ժողովուրդը»։ Եվ այն քաղաքականությունը, որ տարվել է մինչև հիմա, որ մարդկանց հետ պահեն աշխատանքից, մենք այդ քաղաքականությունը 180 աստիճանով փոխելու ենք։ Մենք պետք է մարդկանց քաջալերենք աշխատանքի, որովհետև պարապ նստած մենք ոչ մի խնդիր չենք լուծելու։ Մենք պետք է աշխատենք, և մենք պետք է վերադարձնենք ի վերջո մեր ժողովրդի բացառիկ աշխատասեր, ստեղծարար, տաղանդավոր, ստեղծող ժողովրդի իմիջը։ Սա է մեր քաղաքականության առանցքային նպատակը։ Շնորհակալություն։